Հայաստանն այսօր հիշում է 88-ի երկրաշարժի հազարավոր զոհերին։ Վաղ առավոտյան երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի անունից Գյումրիում ծաղկեպսակ է դրվել 1988-ի ավերիչ երկրաշարժին զոհ գնացածների հիշատակին։ Պաշտոնական տվյալով աղետից ավելի քան 3 տասնամյակ անց Գյումրիում դեռ 2776 տնակ կա։ Armenpress պետական լրատվական գործակալությունը այսօր նշել է, որ վերջին տարիներին պետական բնակարանաշինական ծրագրեր քաղաքում չեն իրականացվել։ Իսկ 2019-ին Փաշինյանի կառավարությունը խոստացել էր, որ 2021-ին աղետի գոտու շահառու հասկացողությունը պետք է վերանա։ Անմեղ զոհերին, բարեգութ սրտերին, Գյումրիում այս անունը կրող հուշարձանի պատվանդանը այսօր ծանրանում է մեխակներից։ Դեկտեմբերի 7-ն է, 33 տարի է անցել Սպիտակի երկրաշարժից։ Ողբան մեռելոց, ոչ եմ աբրողած, ապրենք նաև իրենց փոխարեն։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arքեպիսկոպոս Աջապահյանը հոգեհանգստյան կարգ է մատուցում։ Սուրբ ամենափրկիչ եկեղեցու բակում հոգևոր դասից բացի նաև քաղաքական էլիտան է։ Շիրակի նորանշանակ մարզպետ Նազելի Բաղդասարյանը, նորանշանակ փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանը, արտակարգ իրավիճակների նախարար Անդրանիկ Փիլոյանը։ Երկրաշարժի 25000 զոհերի հիշատակի համար այսօր ոտքի են կանգնել նաև ազգային ժողովում։ Բայց մեկ րոպե ոտքի կանգնելով չեն լուծվի երկրաշարժից մնացած բազմաթիվ խնդիրները։ Գյումրիում դեռ 2776 տնակ կա։ Գյումրի ասելով, մենք դեռ հասկանում ենք աղետի գոտի, չնայած դեռ 2 տարի առաջ Գյումրիի օրը վարչապետ Փաշինյանը ասել էր, բավական է։ Բավական է մենք Գյումրի ասելով, հասկանանք աղետի գոտի։ Որ Հայաստանում աղետի գոտի չլինի, դեռ 2018-ի դեկտեմբերին գործող իշխանությունը երկրաշարժի հետևանքները վերացնելու հարցերով զբաղվող աշխատանքային խումբ էր ստեղծել։ 2020-ին էլ բյուջեից դուրս էր գրել 3 միլիարդ դրամ 453 ընտանիքի համար։ Նրանք դեռ 2008-ին շահառու ճանաչված 5396 ընտանիքներից էին։ 3 միլիարդ դրամով իշխանությունը մտադիր էր վերացնել աղետի գոտին։ 21 թվական չմտնենք այլևս աղետի գոտու շահառու հասկացողություն պիտի վերանա։ Բայց 2021-ին աննախադեպիզմի սիրահար կառավարությունը աղետի գոտու վերաբերյալ նախընտրեց առհասարակ ոչինչ չխոսել, անգամ այսօր լուռ է Փաշինյանը։ Գեղեցիկ խոստումներ են տրվել, իրական որևէ բան չի արվել։ Ինչ էլ արվել է նախորդ արվածների համեմատ, գիտեք, կես տոկոսի չափ կարող է լինել։ Շիրակի մարզպետ է եղել Արթուր Խաչատրյանը, պնդում է աղետի գոտին իսկապես ոտքի կանգնեցնելու ծրագիր իրականացվել է 1990-ականների վերջից մինչև 2000-ականների կեսեր։ Մինչ այդ ընդամենը փորձում էին մինիմալ կենսապայմաններ ստեղծել տուն կորցրած մարդկանց համար։ 90-ականների վերջից 2000-ականների սկզբներին սկսվեց աղետի գոտու վերականգնման ամենամեծ ծրագիրը եւ հազարավոր բնակարաններ կառուցվեցին եւ հազարավոր ընտանիքների տրվեցին բնակարանների գնման վկայագրեր։ 1998-ին նորընտիր նախագահ Ռոբերտ Քոչարյանը հաստատեց աղետի գոտու վերականգնման առաջնահերթ ծրագիր։ 1998-ից 2001 թվականների ընթացքում Գյումրիում պետք է վերականգնվեր 14686 բնակարան, որն ի դեպ 88-ի հետևանքով ավերվածի 44%-ն էր։ Այսինքն աղետի գոտու ֆիզիկական կառուցման, վերակառուցման հիմնական ծավալը իրացվեց 2000-ականների սկզբներին։ 1998-ից 2007 թվականներին Շիրակի մարզում վերականգնման ծրագրերից միայն մեկով Լինսի հիմնադրամի բնակարանաշինություն ծրագրով կառուցվել է 149 շենք։ 3674 ընտանիք այսպես հրաժեշտ է տվել ժամանակավոր տնակներին։ Ըստ Շիրակի նախկին մարզպետի 9 տարում աղետի գոտու մոտ 70-ից 75%-ը վերականգնվել է։ Այսօրվա իշխանության ծրագիրը մնացած 25-ից 30%-ը 3 միլիարդ դրամով վերականգնել Խաչատրյանը լուրջ չի համարում։ Կտանք 3 միլիարդ, ինչ-որ մի քանի միլիարդ դրամ կտանք եւ աղետի գործարքը կլուծենք եւ դա ծիծաղելի էր ուղղակի ոչ կոմպետենտության գագաթնակետներ,
1990-ականների վերջից 2000-ականների սկզբին այդ խնդրին մոտ կանգնած իշխանությունը անընդհատ ավելացնում էր աղետի գոտու ծրագրերի ֆինանսավորումը։ 2000-ականների սկզբին այն եռապատկվեց։ Մոտարապես եռապատկում են այս տարի, մյուս տարի մոտարապես եռապատկման խնդիրը։ Իսկ գործող իշխանությունը ոչ միայն բյուջեին մինիմալ վնասալով է փորձում վերականգնել աղետի գոտին, այլև բնակարանաշինության ծրագրեր չի իրականացնում։ Բյուջեից դուրս գրված 3 միլիարդ դրամն էլ Գյումրիի, Սպիտակի, Ստեփանավանի համար չէր, գյուղերի համար էր։ Քաղաքի համար դեռ ոչ Սպիտակի, ոչ Գյումրիի, ոչ Վանաձորի, ոչ էլ Ստեփանավանի համար առայժմ որոշում չկա, որովհետև հատկացում չկա, որովհետև քննարկման փուլում է։ Հիմա այդ քաղաքներում տեղական իշխանությունների հույսը հիմնադրամներն են։ 40 բնակարան կկառուցվի Հայաստան համահայկական հիմնադրամի, 16 բնակարան Արք բարեգործական հիմնադրամի միջոցներով։ Լիլիթ Սարգսյան, Արփի Սուքիասյան, Նորայր Շարբաթյան, Վաչե Թոփուզյան, Հայլուր։